Ապրանքների ներմուծման ու արտահանման հայտարարագրերի ամբողջովին ծանուցման համակարգին անցնելուն ընթառաջ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեում ներդրվել է այսպես կոչված մեյլինգ համակարգը։ Ռիսկերի կառավարման դեղին կամ կարմիր ուղի ընտրվելու դեպքում արտահանման հայտարարագրի ներկայացված լինելու վերաբերյալ տեղեկատվությունը կծանուցվի մաքսային ծառայողին։ Աշխատանքը առավել արդյունավետ կազմակերպելու և անարկիեր թե զգուշապեյո նպատակով գործարկվել է Էլեկտրոնային ծառայության այսպես կոչված մեյլինգ համակարգը, որը ենթադրում է հետևյալը. Հայաստանի Հանրապետությունից արտահանվող, այդ թվում ԵԱՏՄ անդամ երկրներ, բոլոր ապրանքների համար ներկայացվող հայտարարագրերը ռիսկերի կառավարման ավտոմատ համակարգի կողմից դեղին կամ կարմիր ուղի ընտրվելու դեպքում հայտարարատուներին այսուհետ անհրաժեշտություն չկա ֆիզիկապես ներկայանալ Երևան քաղաքի Իսակովի 10 հասցեում գտնվող մաքսային սպասարկման կենտրոն։ Մաքսային մարմնի կողմից փաստաթղթերի ուսումնասիրությունն իրականացվում է հեռահար եղանակով։ Անհամապատասխանությունների բացակայության դեպքում հայտարարագրի կարգավիճակը փոխվում է գնահատվածի, որից հետո հայտարարություն իրազեկվում է այդ մասին համակարգի նշումներ դաշտում և կարող է այցելել ապրանքների գտնվելու վայրի պահեստ փաստաթղթման հետագա գործողություններն իրականացնելու նպատակով։ Եթե հայտարարագրում հայտնաբերվում են անհամապատասխանություններ, ապա մաքսային մարմինը Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրի ազգային 1 պատուհան համակարգի միջոցով հայտարարգրի նշումներ դաշտում իրազեկում է հայտարարատուին անհրաժեշտ հետագա գործողությունների մասին։ Ներմուծումների մասով ներկայումս նշված համակարգում թեստային կարգով ընդգրկված են 1100-ից ավել տնտեսվարող, որոնք ինքնաշխատ եղանակով ընտրվել են որոշակի չափանիշների հիման վրա, օրինակ մաքսային արժեքի որոշման առաջի մեթոդով իրականացված տնտեսվարողները, նշված տնտեսվարողները անատապես ծանոթվել են մաքսային սպասարկման սրաճ ներկայանալու վերաբերյալ։ Հայտարարություններին պարզապես մնում է պարբերաբար հետևել Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրի ազգային 1 պատուհան համակարգում համապատասխան հայտարարգի կարգավիճակին ու նշումներին։ ՊԵԿ-ը հորդորում է բոլոր տնտեսվարողներին ու նրանց մաքսային ներկայացուցիչներին հայտարարգրերին կցել հսկողության համար անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը, այդ թվում մաքսային վճարները հավաստող փաստաթղթերը հնարավորինս ընթերնելի տեսքով։